սիրելի ուսուցիչներ, ձեր աչքերը ամենագեղեցիկն են ու ամենաբարին առանց բացառության։ Մենք լաց ենք լինում, երբ հանդիպում ենք ձեզ առաջին անգամ, երբ բաժանվում ենք ձեզանից կրկին լաց ենք լինում։ Դուք սիրում եք ձեր երեխաներին, սակայն մեզ էլ եք սիրում ոչ պակաս, քան ձեր երեխաներին։ Ձեզ համար ուրիշի երեխա ասածը գոյություն չունի։ Երբեմն դուք անում եք այն, ինչ նարգելում եք մեզ, սակայն մենք չեն դադարում ձեզ հարգել։ Պատահում է, երբ մենք ննջում ենք դասերի ժամին, ներեցեք մեզ։ Երբ մենք սոված ենք, դուք մեզ կերակրում եք։ Մենք էլ ենք ցանկանում ձեզ հաճույք պատճառել։ Դուք հպարտանում եք մեր հաջողություններով և սատարում մեզ։ Ձեր հոգատարությամբ մշտապես հիշեցնում եք մեր հարազատ մորը, իսկ երբեմն էլ նաև հորը։ Կար մի ժամանակ, երբ դուք էլ անհանգստանում էիք, երբ ձեզ ձեր ուսուցիչը հրահանգում էր փակել գրքերը, փոխարենը հանել թերթիկներ գրավոր աշխատանքի համար։ Դուք մասնակցում եք մանքորի նիստերի, որ մեզանից գաղտնի, գովեք մեզ։ Շատ բաներ դուք մեզանից լավ գիտեք։ Հաճախ ձեր հարազատների համար ձեր ժամանակը չի բավականացնում, քանի որ ձեր կյանքի մեծ մասը անցկացնում եք մեզ հետ դպրոցում։ Դուք շատ մեծ աշխատավարձ չունեք, մենք գիտենք այդ մասին, սակայն չենք դադարում զարմանալ և հիանալ ձեր նրբագեղ ճաշակով, արտաքին գեղեցկությամբ, փայլով։ Իդեմս ձեզ մենք սովորում ենք ընկալել գեղեցիկը, հուզվել և դրական լիցքեր ստանալ մեր շուրջը ձեր մշտական ներկայությունից։ Սիրելի ուսուցիչներ, դուք հոգնում եք մեր աղմուկից, սակայն առանց այդ աղմուկի տխրում եք։ Մեծ ցանկություն ունենք շատ բան ասելու ձեզ, սակայն հարկավոր պահին բառեր չեն գտնում։ Ի շնորհիվ ձեզ, ամենուրեք ձգտում ենք անել ավելին, քան կարող ենք։ Մենք սիրում ենք ձեզ։ Մանկավարժը մասնագիտություն է, իսկ ուսուցիչը կոչում, որը պետք է տրվի բացառապես իր գործը հավոր պատշաճի, լավագույնս և ամենայն նվիրվածությամբ կատարող արժանի մանկավարժին։